Կարողությունների զարգացման ծրագրերի նպատակն է արդիականացնել ուսումնական ծրագրերը, բարեփոխել բուհական կառավարման համակարգը եւ ամրապնդել լայն հասարակական ու տնտեսական միջավայրի ու բարձրագույն կրթության ոլորտի միջև կապը։ Ծրագրային երկրները, որոնք կարող են լիարժեք մասնակցել Erasmus+ ծրագրի բոլոր գործողություններին, ԵՄ27 անդամ պետություններն են եւ 6 ոչ ԵՄ երկրները։ Հայաստանն ընդգրկված է 30 ծրագրերում, որոնցից 8-ը համակարգվել եւ համակարգվում են հայաստանյան բուհերի կողմից։ Գործընկեր երկրները կարող են մասնակցել Erasmus+ ծրագրի շրջանակներում իրականացվող որոշակի գործողություններին, հիմնվելով հատուկ չափանիշների եւ պայմանների վրա։ Հայաստանը նույնպես հանդիսանում է գործընկեր երկիր եւ պատկանում արևելյան գործընկերության երկրների շարքին։ Ծրագրերում ներգրավված են 24 բուհեր եւ 18 այլ կազմակերպություններ։ Մերի Erasmus+ ծրագիրը կարողությունների հզորացման ծրագիր է, որը մեկնարկել է 2018 թվականին։ Այն իրականացվում է մի քանի մասնակից երկրներում եւ մասնակից համալսարաններում, մասնավորապես նաեւ ներառված է Գիտությունների ազգային ակադեմիայի էկոլոգանոսֆերային հետազոտությունների կենտրոնը որպես գիտական կենտրոն եւ այստեղ տեղակայված ամբիոնը, որը կոչվում է բնօգտագործում եւ բնապահպանություն։ Erasmus+ կարողությունների զարգացման ծրագրի շրջանակներում ստեղծվում է Erlab լաբորատորիան, որը իրենից ներկայացնում է միջհամալսարանական, կրթական եւ հետազոտական բնապահպանական լաբորատորիա, որը թույլ կտա կրթությունը դարձնել ավելի հետազոտահեն եւ ստեղծել ավելի լայն հնարավորություններ բնապահպանական կրթության զարգացման համար։ Էկոլոգանոսֆերային հետազոտությունների կենտրոնը ինքը արդեն գիտական ենթակառուցվածքներով կենտրոն է եւ այդ ենթակառուցվածքներին ավելացավ Մենվիպրոյի շրջանակներում գնված սարքավորումները, որոնք արդեն իսկ մտած են մեր կրթական process-ի մեջ։ Նրա շրջանակներում մոդեռնիզացվելու են որդեգրելով եվրոպական լավագույն փորձը բազմաթիվ առարկաներ եւ նաեւ մի քանի առարկա էլ նոր մշակվելու են եւ ներդրվելու են, որոշները արդեն ներդրվել են փորձնական մեր կրթական ծրագրի մեջ։ Մեր դասախոսական կազմը, որը որ մեկնում էր արտերկիր, բացահայտեց նաև, որ միշտ չէ, որ դա պայմանավորված է բացառապես դասավանդվող թեմաներով, այլ նաև ենթակառուցվածքով, մասնավորապես շրջակա միջավայրի պահպանության եւ սննդամթերքի անվտանգության ռիսկի գնահատման եւ սննդի պաշտպանության բնագավառը ենթադրում է համապատասխան լաբորատոր սարքավորումներ եւ ենթակառուցվածք, որի հիման վրա տեղի է ունենում դասավանդման գործընթացը։ Եվ սահմանվեցին որոշակի սարքավորումներ, որոնցից ամենաառաջինը մեզ հաջողվեց եւ ըստ էության ամենաթանկարժեքներից մեկը ձեռք բերել էլեկտրոնային տեսացրող միկրոսկոպը, որը իր տեսակի մեջ առաջինն է տարածաշրջանում։ Այստեղ շատ կարևորվում է նաև մագիստրոսական թեզերի իրականացման հատվածը, որովհետև մագիստրանտները, որոնք որ իրականացնում են թեզի նախապատրաստական աշխատանքները, հետազոտական մասը, աշխատում են էկոկենտրոնի համապատասխան գիտական ստորաբաժանումում, իրականացնում են իրենց փորձերը, աշխատում են գիտական խմբերի հետ եւ ձեռք են բերում նաև հետազոտական հմտություններ եւ կարողություններ։ Այս ծրագրի շրջանակում Գավառի պետական համալսարանը պայմանագիր է կնքել Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի Erlab լաբորատորիայի հետ, որի շրջանակում ԳՊՀ ուսանողները կարող են իրենց պրակտիկան անցկացնել, ինչպես նաև տարբեր հետազոտական աշխատանքներ կատարել ժամանակակից տեխնիկայով գերհագեցած լաբորատոր պայմաններում, իսկ ԳՊՀ դասախոսներին այս նույն լաբորատորիայում հնարավորություն կընձեռվի բնապահպանական տարբեր խնդիրների շուրջ կատարել գիտահետազոտական աշխատանքներ։ Իննոսենս ծրագիր է, Erasmus+ ծրագրերի շարքում իրականացված մի ծրագիր է, որին ընթացքում ձևավորվել են միավորներ, որոնք պետքա իրականացնեն ձեռնարկատիրական գործունեություն եւ խթանեն համալսարաններում ձեռնարկատիրական գործունեության իրականացմանը։ Ծրագիրը նպատակ ուներ իր շրջանակներում ձևավորել մի միջավայր, որը կօգներ ուսանողներին եւ դասախոսական անձնակազմին իրենց պայծառ գաղափարները ձևավորելու որպես բիզնես գաղափարներ եւ դրանք հանելու շուկա։ Ստեղծվել են կամ ինովացիոն կենտրոններ, կամ ինչպես մեր դեպքում է ինովացիոն ինկուբատոր, որի հիմնական գործառույթն է աջակցել
բիզնես գաղափարների, բիզնես թիմերին իրենց արտադրանքի, իրենց պրոդուկտի ձևավորմանը։ Դա հնարավոր դարձավ Erasmus+ ծրագրի շրջանակներում ներկայումս ուսանողները բավական ակտիվ են։ Իմանալով ինովացիոն մրցույթի մասին, իմանալով անելի, ինովացիոն ինկուբատորի մասին հավաքվեցինք հենց այստեղ, գաղափարը եկավ փողոցում կատարվող խառնաշփոթներից, որ վերանորոգման համար քանդում են ամբողջ փողոցը, գտնեղ վնասված խողովակները ու տենց լիքը այլ խնդիրներ։ Այդ իսկ պատճառով որոշեցինք ստեղծել մի ռոբոտ, որը կարողանա հեշտացնել այդ process-ը ու խողովակները ներսից հետազոտելով տրամադրի բավականին մեծ ինֆորմացիա։ Այս հենց այդ սարքի պրոտոտիպն է, ինքը ճկուն կառուցվածքի միջոցով կարողանում է փոխել իր չափերը ու տարբեր տրամագիծ ունեցող խողովակների միջով անցնել։ Ռոբոտով մասնակցեցինք տեղական փուլին, այսինքն Հայաստանի թիմերի հետ մրցեցինք եւ զբաղեցրեցինք առաջին տեղը ու հնարավորություն տրվեց, որ մասնակցենք Իսպանիայում կայանալիք մրցույթին, արդեն միջազգային փուլին, այնտեղ մասնակցում էին 8 երկրներ, այնտեղ լիքը բիզնեսմենների լսեցինք, շատ փիչեր լսեցինք ու նոր գիտելիքներ ձեռք բերեցինք եւ բիզնեսի ուղղությամբ եւ մարքեթինգի եւ տեխնիկական ուղղություններով։ Մեր համալսարան դարձավ հայաստանյան ոնց որ համակարգող համալսարանը ու ծրագրի արդյունքներից բուհը մեր շատ գոհ է։ Արդյունքում բուհը ունի ստրուկտուրա իր մեջ, ինքը իրենով ստեղծել է մի հատ կառույց, որը կոչվում է նորարարությունների եւ ձեռներեցության աջակցման կենտրոն, այսինքն կառուցվածքային բարեփոխում, սա մեկ։ Երկրորդ ունենք աշխատողով պատասխանատու այդ կենտրոնի համ։ Մենք շատ մեծ ամբիցիաներ մեր առաջ դեռ չենք դրել, մենք այս պահին ուզում ենք այդ մշակույթը ներդրվի, կրեատիվ երեխեք են շատ, դիզայներներ, ճարտարապետներ, ինժեներներ, ստեղծվում է այդ միտքը, ուզենք թե չուզենք կա։ Արդյունահանման արդյունքում բավականաչափ մեծ ծավալների, ես կասեի միլիարդավոր խորանարդ մետրերի հասնող տուֆաթափոններ են առաջացել, որոնք ոչ մի կերպ չի սպառվում շինարարության մեջ, ոչ մեկ չի օգտագործում դա։ Կոնկրետ այս լաբորատորիայում արդեն նախնական նմուշներ ունենք պատրաստված առանց ինչ-որ գույն ավելացնելու, կոնկրետ պիգմենտ նկատի ունեմ, ստանում ենք բնական քարին համարժեք, նույնիսկ որոշ դեպքերում ավելի բարձր ֆիզիկա-մեխանիկական հատկություններով արհեստական անցեմենտ քարանյութեր։ Ինոսենս ծրագրի համակարգող պարոն Հովհաննիսյանը մեզ տեղեկացրեց, որ կարող ենք մասնակցել ստարտափի եւ պետք է խումբ ստեղծենք։ Ինոսենսի կողմից կազմակերպված մրցույթին մեզ շատ մեծ օգնություն ցուցաբերեց համալսարանում Ինոսենսի հենց կենտրոնը, մենք ասենց ասած տրեյնինգներ անցանք, որը մեզ շատ օգնեց, նոր գիտելիքներ ձեռք բերեցինք, որ մենք հենց ինքներս մասնագետներ ենք դառնում, այսինքն երեխեքը մասնագիտությամբ շինարարներ են, ես ճարտարապետ, մենք մեր տեսանկյունից, մեր մասնագիտության տեսանկյունից ցույց տվեցինք ակտուալությունը, արդիականությունը, նյութի օգտագործման, ինչքան ինքը պրակտիկա, ինչքան ինքը հիմա օգտագործել է ոչ միայն Հայաստանում։ Ներկայումս մենք մասնակցում ենք Ֆիլիպ Մորիս կազմակերպության կողմից կազմակերպված մրցույթին, արդեն հաղթահարել ենք առաջին փուլը եւ ուզում եմ ասել, որ այդ ծրագրի շրջանակներում մենք կարող ենք ավելի բարձրաձայնել մեր բնապահպանական խնդիրները եւ հետագայում ինձ թվում է ավելի մարդիկ կհետաքրքրվեն այդ խնդրով եւ մեզ կաջակցեն խնդրի լուծման համար։ Ծրագրին մասնակցում են 8 երկրների 17 տարբեր կազմակերպություններ։ Ծրագրով նախատեսված է 4 երկրներում Հայաստան, Վրաստան, Մոլդովա եւ Բելարուս ստեղծել դրոնների ուսուցման կենտրոններ ծրագրի ֆինանսավորման միջոցներով։
Մասնավորապես Երևանում այստեղ այս կենտրոնում ստեղծվել է դրոնների ուսուցման կենտրոն, որի նպատակը ծանոթացնել ունկնդիրներին քաղաքացիական դրոնների հետ, նրանց կիրառությանը, հնարավորություն տալ նրանց դրոնների պահեստամասերով հավաքել դրոններ, իրենց դրոնները օգտագործել, թռցնել եւ պատրաստել մասնագետներ, որոնք կարող են կյանքում իրենց այդ գիտելիքները օգտագործել կյանքի տարբեր բնագավառներում։ Մենք արևմտյան ընկերների կողմից փորձի փոխանակում ենք վերցրել ենք նրանց մոտ եղած լավագույն փորձի արդյունքները, մենք ինքներս զարգացրել ենք, կիրառել ենք Հայաստանի պայմաններում, ստեղծել ենք այստեղ իդրոն ծրագրի լաբորատորիան, որտեղ կազմակերպում ենք մեր ուսանողների համար կազմակերպել ենք 3 տարբեր խմբերի համար, մինչև որս կազմակերպել ենք դասընթացներ։ Տնտեսագիտական համալսարանը նախագծին միացել է հենց ամենասկզբից 2016 թվականի հոկտեմբերից։ Նախ եւ առաջ մեր համալսարանը հյուրընկալեց նախագծի առաջին մեծ աշխատաժողովը, հյուրընկալեցինք բոլոր գործընկերներին, որոնց հետ քննարկում էինք անօթաչու թռչող սարքերի օրենսդրական դաշտի վերաբերյալ տարբեր հարցեր, ուսումնասիրություններ, որից հետո տպագրեցինք ձեռնարկ, որտեղ ներառված էին թե մեր համալսարանի, թե մեր այլ գործընկերների կողմից կատարած հետազոտությունները, ինչը կարող է ճանապարհային քարտեզ եւ որևէ հիմք հանդիսանալ պետական գերատեսչությունների համար այս դաշտում քաղաքականություն մշակելիս։ Ուսանողների կողմից մեծ հետաքրքրվածություն կա, քանի որ այս դաշտը դեռ նոր է Հայաստանի համար, նման լաբորատորիաներ շատ քիչ են Հայաստանում։ Կոնկրետ այս մոդելը, որը տեղադրված է այստեղ, դա մենք մեր 5 հոգանոց խմբով ենք հավաքել մոտ 2 թե 3 օրում։ Շատ գոհ եմ ծրագրից, տվեց ինձ թե տեսական, թե գործնական գիտելիքներ։ Այս ոլորտում ես կարողացա գտնել իմ կոնկրետ ու շատ մեծ հետաքրքրությամբ արեցի այս աշխատանքները։ Դրոններ հավաքելը, թռցնելը, դրանք ամեն ինչը։ Inclusion-ը Erasmus Plus-ի երամյա դրամաշնորհային ծրագիր էր։ Նրա նպատակն էր բուհերում, թիրախային բուհերում ընտրված մշակել քաղաքականություն ներառական կրթության ապահովման եւ ներդնել այն գործիքակազմը, որը թույլ էր տալու ապահովել ներառական կրթությունը բուհական հաստատություններում։ Կոնսորցիումի մեջ ներգրաված էին բավականին փորձված փորձագետներ Բելգիայից, Ավստրիայից, հատկապես ուզում եմ ընդգծել Լոնդոնի Ռաուհեմփտոնի համալսարանը, որը լիարժեք ներառական կրթություն է ապահովում։ Ծրագիրը լուրջ արդյունքներ է ունեցել այն իմաստով, որ նախ իրավական հիմքերի ստեղծման առումով, այնուհետև հրատարակված փաստաթղթերի, հրատարակվել են մեթոդական ուղեցույցներ ներառական կրթությունը կազմակերպելու, ազգային ուղեցույցը ներառական կրթության։ Այս փաստաթուղթը իրենից ներկայացնում էր մի շարք գործիքների մշակում, որոնք թույլ կտային դասավանդման, ուսումնառության, գնահատման մեթոդներում օգտագործել եւ կիրառել ներառական մոտեցումներ։ Կարևոր եւ հատկանշական էր նաեւ համապատասխան տեխնիկայի եւ սարքավորումների ձեռքբերումը։ Ներառական կրթությունը ամերիկյան համալսարանում լոկ քաղաքականություն չէ, այն մշակույթի մաս է եւ համալսարանի տեսլականի համար ունի մեծ նշանակություն։ Այդ մասին է վկայում համալսարանի հարակից եռանկյունաձև այգու ձևափոխման ներկայի աշխատանքները, որոնց նպատակն է ունենալ կանաչ եւ կենդանի այգի լաբորատորիա։ Ծրագրում ներգրավված էր 2 նախարարություն, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, ինչպես նաեւ սոցիալական հարցերի նախարարությունը, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, որոնց ներկայացուցիչները ակտիվորեն մասնակցում էին քաղաքականության եւ ազգային ուղենիշների մշակմանը, իրենց փորձն ու այսօրվա իրավիճակը ներկայացնելու լավագույն մեր գործընկերներն էին, որոնք իրենց մեծ աջակցությունն են ցուցաբերել ծրագրի իրականացմանը։ Հայաստանի ամերիկյան համալսարանը, որպես Erasmus Inclusion ծրագրի գործընկեր ուսումնական հաստատություն, ստանձնել էր ավագ դպրոցի ուսուցիչների համար մեթոդաբանական ուղեցույց, ռեսուրսներ եւ դասընթացներ մշակելու պատասխանատվություն։
Համալսարանի համար այս ծրագրի թիրախային խումբ են այն մարդիկ, ովքեր ունեն ֆիզիկական հաշմանդամություն, ինչպես նաև տեսողական եւ լսողական խնդիրներ։ Ամեն հաստատություն, որոնք ներգրաված էին հենց ծրագրում, իրենք լիովին ներկայացված էին եւ այստեղ ինչը շատ նաեւ օգնեց ծրագրին հաջողությամբ հասնել իր թիրախակետերին, այն էր, որ լավ համագործակցություն կար եվրոպական գործընկեր հաստատությունների, այդ թվում Բոսնիայի Հերցեգովինայի, Ավստրիայի, Մեծ Բրիտանիայի եւ Բելգիայի մեր գործընկեր հաստատությունների հետ։ Եվ այդ համագործակցության արդյունքում լավագույն փորձի փոխանակման արդյունքում հենց ստեղծվեցին այդ փաստաթղթերը, որոնք այսօր կարող ենք համարել հիմնակար մեր պետությունում բարձրագույն կրթական հաստատություն ներառական կրթության ապահովման ուղղված։